հեռու ընկեր, գազա թողում, ավտոյից հեռու։ Հեռու։ Տղեր, գազը բրծավ, թե էլը թողում ա։ Աշտարակետով աչակողմյան մաս ընկեր։ Հա, դե մարատ լոբեք տա չէ, ասաց էլի ախպեր։ Ահա։ Միրոպե շայն է։ Հաձեզ գազից հա ձենց հա։ Ահա, գազի գինտիլ է եսպող կիս ճարտաց աղթեր։ Կանի մետր է մոտավրապես ճամպիս դուրս եք է։ 40 Վիրավոն է սաղ Երևանըն, չէ տեղա փոխվե։ Եմի համարը կա, գտնվելա։ Չէ, այն մի համարը կա։ Բան եւ բարդը սա։ Հետ կոմ գնացին, հա։ Հաճես գազից հա ձեն։ Հա, արմատ ու երջոյն ասիր մեր պատգարակի։ Ա չեմ կարամ կապնեմ հետ։ Երևի հեռախոսը չթողել եմ։ Stimmt.